Ես Ալվինա Հովակիմյանն եմ, այս դպրոցի շրջանավարտ, հինգերորդ սերունդ պուշկինցի եմ, իմ տղան սովորում է այս դպրոցում, եւ այսօր անակնկալի եկա, գալով դպրոց իմացանք, որ տնօրենը հեռացված է։ Նորի մասին ոչ մի բան դեռ մեզ նույնիսկ տեղյակ չենք, որ ինչ որ բան բողոքենք, մենք բողոքում ենք դեռ, ինչի Նատալիա Գարիևնային հեռացրել են աշխատանքից, որն է պատճառը, որ նորմերին ինքը չի համապատասխանել։ Մենք շատ ենք սիրում տնօրենին, որովհետև 12 տարի դպրոցի տնօրենն է եղել։ Ես ունեմ մեծ աղջիկ, որը ավարտել է այս դպրոցը, հիմա տղաս է սովորում, եւ մայիս ամսին քննությունների շեմին դասապրոցեսը խախտված էր այսօր, որտեվ երեխաները շատ հուզված էին, շատ հուզված էին ծնողները, շատ հուզված էին շրջանավարտներ ծնողները, իմանալով, որ մի մարդ, որը պահպանում է այս դպրոցի արժեքները, իսկ իմ համար պուշկինցի դա առանձին արժեք է, դա հանրապետություն է հանրապետության մեջ, ամենաբարձր մակարդակի սովորացնող դպրոց էր։ Եթե իմ ընտանիքից ինչ որ մեկը հեռանում է, ես պարտադիր եմ իմ երեխուն որպես մայր պարտավոր եմ բացատրություն տալ։ Իսկ ես այսօր չունեմ բացատրություն, ինչի է հեռանում հին տնօրենը։ Ինչ է արել մեր տնօրենը ծնողների հանդեպ կամ ինչով չի գոհացրել ինչ որ մեկին, ինչի է ինքը հեռանում պաշտոնից, որովհետև իմ համար դա բաց ինֆորմացիա չի, դա եղել է փակ քվեարկությամբ, ծնողի հարկերով պահվող մի հաստատություն է։ Ես ուզում եմ լսել որպես ծնող քվեարկության ձայնագրությունը, ես ուզում եմ, ես տեղյակ եմ, որ մեր տնօրենը հանձնել է բոլոր նորմերին պատասխանող հարցերին եւ քննություններին, անցել է քննությունները։ Ես պարտադիր ուզում եմ իմանալ, ինչն է պատճառը, որ տնօրենից հրաժարվում ենք։ Անպայման ուզում ենք դիալոգի հրավիրել տիկին հարգարժան Ժաննա Անդրեասյանին, հարգելի Տիգրան Ավինյանին, մեր դպրոցի շրջանավարտին, այստեղ ժամը 7-ին այսօր մենք ուզում ենք շրջանավարտ ծնողներով հավաքվել եւ մեր հարցերի պատասխանը բարձրաձայն ստանալ։